Paris-ului joc oficial. Dezvoltorul el cu șatie. Aravot Jotnans Tasnehin Kam Ksan. Este de sus să mai chel băcvat vici acum ici peste sac. Ușe rândre vagaris. Tamnel ce-am caruga nu anzre vanoț. Vorușeți să stup scăm avali lava. Am el ce-și nasa și asca ța dziuna te anzre. Mătate ți dziuna asa ce avali lava să-ți mă ațele sula aici pachem. Ihoscov, vazumem autobusul Kangar. Jamul 8, da, siem. Să fim și corecte de autobusul meu, să zbunăm de autobusul, el jamul. Dranic cu sapelul hamar, cred că mi-a dat strope și un plus, că e bolin și mai dropeț. Este papa, știți, hăscăvați în care sunt un om cu un metro. Dinsfăr, bine că aia asta nu-mi cican, vreți să gata autobus pe Franța, America. Man și mânați mie grope, că ele mă hasnumă, mi-i hing grope. Ușana marțun cum, și-a dat acel țirul ușana. Păi, este, e cu șapte oro, oro cu geamă utin. O va da asta nu. Un hascața ca în ziua de aici, câte pe el, care s-au gălis. Să mergem pe Cani o șapate ghericor îmi gălis. Ciorec șapte ani gătum în bară. Vor o fete mechel ieri cu șapte am calu. Ima vor calisem și ați surta lini. Ieri cu snel mi-ați numai vor arac dacă nu. Arac. Să vom e cu anțenem gorții arten. Este liber și nevere cabinetii comiți. Anța ce apat mă taner. Stai să se înțeagă liberea sirun după observațări. Și atle avnă mai logotipov. Amina care vor Pitani ir, ինձ շատ պետք է գալիս ամեն օր հետը ջուր եմ վերցնում դասի գնալուց, կարելի է նաև թեյ. Եստեղ էլ վերջացի, հիմա հասնում եմ ավտոբուսի Կանգար, որ գնամ տուն, վերջապես անձրևը կտրվեց, ինչպես տեսնում եք, պիտի գնայի Գայուշի հետևից, բայց Տիկոն զանգեց, ասես տունի արի, ես կբերեմ, ու խոսքով հիմա գնում եմ տուն։ Ես հասա տուն, ու ընկերից օգնություն ծանրություն ենք թիմուից, հիշում եք, անցած անգամ ասեցի, որ ոծանելիքի ես տարայի գլխիկը լավ չէր աշխատում, նորն էի վերցրել, մի քիչ ավելի մեծ, 5 մմ ավելի, ու հենց կանաչը վերցրեցի, որովհետև այդ օծանելիքը կանաչը մտածեցի, հետո կարող եք ուրիշի մեջ էլ ուրիշ լցնեմ, որ ինձ ոչ տեսքից իմանամ, թե որի մեջ ինչ օծանելիքա, այս նորմալ փակվում է, այն մյուսը լավ չէ, Գայուշին հաց էլ թափանցիկ Կրճատուկ եմ վերցրել, որ իր ամենօրյա օգտագործման մատիտները, ֆլոմաստերները սրա մեջ դնի, սենց ավելի հարմար է իրեն, էլի ունի, շատ լավ օգտագործում է, որ երևի մատրսից, թե ներսում ինչ կա ու որը որտեղ է գտնվում, ես ինչ է, այստեղ սենց փոքրիկ մագնիսի կտորներ եմ վերցրել, այ սենց Սառնարանի վրա Գայուշը շուշուտ նկարում է փոքրիկ նկարներ կամ ինչ-որ հանդիպման ժամեր է լինում, որ պետք է լինում կպցնել Սառնարանի վրա, տեսեք ես մյուս Սառնարանի լինքը լրիվ, նախշել է իրանկարներով ու ստեղծագործություններով,
Շատ հարմար են այս փոքրիկները, հիմա կհանեմ։ Միշտ չի հերիքում, էլի։ Մի ամիտ աչքով սնկավ, որոշեցի վերցնեմ։ Այստեղ սենց փոքրիկ պայուսակ է, պայուսակ չի, ավելի ճիշտ, կանացի պարագաներ պայուսակում պահելու համար։ Ենթադրում եմ, որ հարմար կլինի։ Ու այսօր իմ զարդատուկը ենթադրում եմ, որոշեցի ինձ մի քիչ ավելի մեծ զարդատուկ վերցնեմ, որովհետև իմը սենց շատ փոքր էր ու արդեն լավ չէին տեղավորվում մեջի եղած չեղածը, որոշեցի մի քիչ ավելի փոքրը վերցնեմ, շատ սենց մեծ հարկանի իմաց չունի, որովհետև ես սենց կիլոներով ոսկիներ չունեմ։ Այս ինձ թվում է լրիվ հերիք է, սա կդասավորեմ, ձեզ էլ ցույց կտամ, շատ լավն է։ Վերջ դասավորեցի, ամեն ինչ շատ լավ տեղավորվեց, շատ գոհ եմ։ Իրականում չէի հաշվել, որ այստեղ հենց 6-5 վզնոցի տեղ է ու ես 5 վզնոց ունեմ, բայց իդեալական ստացվեց։ Այս հատվածում թևնոցներն եմ դրել, մատանիները, ականջողերը, այս իմ միակ ու անկրկնելի մատանինը, ինքս եմ ընտրել ու շատ-շատ եմ սիրում, իմ համար շատ յուրահատուկն է ինքը, հատկապես այս կողքի փոճուրի քարը շատ եմ սիրում։ Այս պահիդրությամբ այսից լրիվ հերիք է, հետո եթե շատանա ոսկեղենը, նոր կարելի ավելի մեծը գնել, որ արդեն ժամացույցներ ու մնացած աքսեսուարները բոլորը մի տեղում լինի։ Ես բիժուտերի առհասարակ չեմ կրում, այս է իմ ամբողջ զարդերը, կարելի ասել արծաթել չունեմ, մի խոսքով այսինչ լրիվ հերիք է։ Եկեք ուծանելիքն էլ լցնենք, կարծեմ սա պետք է հանենք, ստեղից ստեղ ունի լցնելու ներքևից, վերջ, երևի բավական է, շատ լավ աշխատում, երևի կհամաձայնեք, որ շատ հարմար բան է, հաստատ ոչ մեկ այս մեծ օծանելիքը չի դնի պայուսակի մեջ մանգա, բայց սա շատ հարմար է, կա նաև այս հենց ավելի փոքր տարբերակը, ես որոշեցի մի քիչ մեծը վերցնեմ, որ պես չլինի էլի, որ ամեն օր պետք լինի լցնել, 15 միլի էր կարծեմ, կա 10 միլի, 5 միլի, ու քանի որ արդեն երեկո է և ընթրիքի ժամն է մոտենում, եկել եմ, որ միասին պատրաստենք համով ընթրիք։ Երկար մտածում էի ինչ պատրաստեմ, որ համ մեզ հաճելի լինի ուտելը, համ ձեզ հետաքրքիր լինի նայելը, ինչու ոչ կրկնօրինակելը, և ի վերջո ընտրությունս կանգ առավ կողդոն բլյուի վրա, Ֆրանսիայում շատ հայտնի տարածված ուտելիք, որը ամեն տեղ կարելի է գտնել, ամեն խանութում, պատրաստի վիճակում, այստեղ շատ-շատ են ուտում, ու եթե չիմանայի, որ շվեցարական ծագում ունի, կասեի, որ ֆրանսիական ուտեստ է, մի խոսքով այստեղ շատ-շատ են ուտում, հատկապես երեխաները խենթանում են այս ուտելիքի համար, դե իհարկե խանութներից մթերային գնում են պատրաստի վիճակում, որովհետև ով հավես ունի նային պայմաններում այստեղ ինչ-որ բան պատրաստի, կամ մսավաճառներն են պատրաստում ու վաճառում, մի խոսքով վերջերս Գայուշը գնացել էր իր ընկերուհուն ճաշելու, դպրոցական ընկերուհին հրավիրել էր ճաշի ժամին միասին որ ուտեին, ու իրենց տանը փորձել էր այս ուտելիքը, կորդոն բլուն, ու շատ-շատ էր հավանել, եկավ տուն ու ասեց, որ շատ եմ հավանել, կլինի, պատրաստեք, այդ տիկոն մի անգամ սարքել էր, շատ համով էր սարքել, հիմա ես եմ փորձում, տեսնեմ այդքան համով կստացվի թե չէ, պետք է հավի կրծքամիսը բաժանել, չեմ հիշում, ասեցի ինչ է պետք ուտեստի համար, թե չէ, հավի կրծքամիս, միջինը, հալվող պանիր, այստեղ երկու ձու ունենք ու պաքսիմատ, այս վերջում թաթախելու համար, շատ բան անհրաժեշտ չի, ընդամենը հավի կրծքամիսը, որը պետք է մեջտեղից բացել, համեմել, ներսում դնել միջինը, միջինայի մեջ պանիր ու փակել, կարագի մեջ տապակել, հետո դնել ջեռոց, սրանք պատրաստեմ, որ հիմա պետք է ծեծենք, մի խոսքով, քանի որ մենք տենց պատրաստի ուտելիքներ առհասարակ խանութից չենք գնում, չենք գնել կորդոն բլու ու Գայուշը չէր կերել երբեք, երբես ընկերուհուս տանը կերել էր, շատ էր հավանել, հիմա որոշեցի այսօր սա պատրաստեմ, որովհետև տանը հավի կրծքամիս ունեինք, երեքս էլ սիրել էինք անցած անգամ, որ տիկոս սարքել էր, հիմա տեսնեմ իմ պատրաստածը տենց համով կստացվի թե չէ։
պատրաստի արդեն լցոնված կրծքամսերը, կարելի է տեղափոխել զարդարան, եթե ցանկություն կա հետո պատրաստելու, եթե ոչ, հիմա ես այդքան շատ ժամանակ չունեմ, որ դնեմ զարդարան, սարի, նոր թաթախեմ ձվի ու պաքսիմատի մեջ ու տապակեմ, բայց այդպես ավելի հեշտ կլինի, նկատի ունեցեք։ Հիմա ձունը պաքսիմատը պատրաստեմ, թաթախենք ու տապակենք։ Ուրեմն տանը ունենք, չունենք, երկու ձուն ենք, որից մեկը ձեռքիցս գնում էր, այստեղից եմ բռնել, այդ ծայրից արդեն ընդունում եք գետնին ու կոտրվեր։ Եվ այս մեր սամանի մեջ լցնենք պաքսիմատը, ուսանք է կարողանամ այնքան անեմ, որ ինչից բանի է դուրս չգա։ Այստեղ էլ մի կտոր կարաք եմ դնում թավայի մեջ, վերջին կտորն է կարաքի, հույս ունեմ կհերիքի, ոնց հասկացաք մեր տանը առևտրի կարիք ա զգացվում, ուղղակի հատուկ խանութ չեմ գնացել այս պատրաստելու համար, ինչ-որ տանը կար, որոշեցի սարքեմ։ Կարմրացնում ենք, թեթև, շատ չէ, ու տեղափոխելու ենք ջեռոց մի քանի րոպե, ինչեր միսը եփվի, ինչեր մեղ կողմից կարմրացնենք, կարելի է շատ համով ինչ-որ սերուցքային սոուս պատրաստել հետը, թեթ պասերով, բայց քանի որ այսօր համ պատրաստից եմ սարքում, երևի չեմ անի, փոխարինը մի հատ աղցանքը սարքեմ, այլ ուրիշ ուտես չեմ սարքի, ինչպես տեսնում եք բավականին մեծ են կրծքամսերը, ամեն մեկս, որ մի հատ ուտենք, ես մեզ նորեք հերիքա, մի հատ ինչ-որ թեթև աղցանի հետ, գարուշը բնականաբար սիրակեսը կուտի, հիմա բերեմ աղցան սարքեմ, ինչ-որ սա պատրաստի։ Աղցանի համար կտրատում եմ 1000, լոլիկ, վարունգ և վերջ, աղ, պղպեղներ, մի գուցե դիթայուղ, կիտրոնի հյութ, ինչ-որ կնգնի ձեռքիս տակ։ Եվ շատ համով ու թեթև աղցանը պատրաստը։ Եվ վերջ մեր ընթրիքը արդեն պատրաստը, վրան էլ քերած պանիր արեցի վերջում, ինչպես տեսնում եք, ավելի ներկայանալի տեսք ապահովելու համար։ Մերոնք արդեն հասնում են, այնպես որ ես կարող եմ արդեն դնել սեղանին։ Ես էլ իմ նուկայուշինը, կտրած վիճակում են տեսեք, գնացին կուտելու։ Ես էլ մեր այսօրվա երեկոյան դեսերտը, որի հովանավորը էլի մեր հարևաննա, մի երկու օր առաջ իսկ էի թխել, էլի դու գտեի որ փորձեր ու այսօր նորից եկելա այս պիրոգով, մի անգամ էլ էր այս պիրոգից բերել, շատ էի հավանել, ասել էի, որ շատ եմ հավանել, երևի դրա համար գնացելա նույնտեղից ու նույն պիրոգից առը։ Մի բաժակ թեյ դնենք ու գնանք վայելելու Նուշաբրայինը, շատ շատ համով է ու շատ բարակ է, ինչպես տեսնում եք, կարելի է այս ամբողջը ուտել մենակ, բայց իհարկե շատ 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 բարկա մեջ է։ Thank you.
Noi, tata, bebe.
Ad ihr sie haben. Te irashet miat hajogarek vlogin. Amartek. Asen bye bye. Ոնց ենք ասում վերջում? Բոլորիդ մաղթում ենք. Որացել ես? Որվա իանալի շարունակություն. Լավ մնացեք. Սիրեք երեքսից ված. Կհանդիպենք հաջորդ բլոգում. Ոքրես.